Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սեպտեմբերի 13-ին, երբ ադրբեջանական կողմը հարձակվեց Հայաստանի Հանրապետության սահմանների վրա, մենք ազգային ժողովի նիստ ունեինք և ես պատկերացնում էի, որ մենք չենք տեսնելու այստեղ որևէ դատար կաթոր։ Սակայն ընդդիմության կողմը, այսպես ասած, համալրված էր միայն երկու հոգով, որոնք եկել էին այստեղ, հետո երեք, այսպես տենց, որոնք եկել էին ուղակի զուտ օրինակի համար, ինչ-որ բաներ խոսելու, ինչ-որ մտքեր արտահայտելու, կիսատ պրատ անհասկանալի, և թողեցին գնացին։ Մենք հայտարություն տարածեցինք ադրբեջանական հարձակման, ադրբեջանական ագրեսիայի մասին, և այդ երկու հոգին այստեղ հանդես եկան իրենց մտքերով և ասացին, որ համաձայն չեն այդ հայտարարության հետ, և ես վստահ եմ երեկվա դեպքերը վերլուծելով, որ համաձայն չէին միայն այն բանի համար, որ այդտեղ գրված էր, որ պիտի բոլոր քաղաքական ուժերը համախմբվեն երկրի իշխանության շուրջը, և այս հարցը մենք միասնականորեն լուծենք։ Երեկվա բոլոր իրադարձությունները այդ վկայությունն են այդ բանի, որ այդ մարդիկ ուղղակի դրան համաձայն չէին, որովհետև երբ մենք բոլորը շունչները սպասում ենք, թե սահմանից ինչ լուրեր պիտի գան, թե Ջերմուկում, Վարդենիսում, Սիսյանում, Գորիսում, Կապանում, ինչ է կատարվում, ինչ վիճակ է, մենք ինչ կորուստներ ունենք, ինչ հաջողություններ ունենք, և հայրենիքը վտանգի տակ է, մարդիկ մեմունություն են անում, գալիս են ինքնաբուխ հավաք են կազմակերպում, և հավաքվում են ազգային ժողովի մոտ ինչ-որ անհասկանալի մարդիկ, ինչ-որ անհասկանալի լոզունգներով, և այս մարդիկ, որոնք պիտի լինեին այստեղ, Հայաստան և պատիվ ունեմ դաշինքները, որոնք պիտի լինեին այստեղ և աշխատեին Հայաստանի Հանրապետության պետական շահի պաշտպանման և պահպանման համար, այնտեղ կանգնած ինչ-որ կոչերով են հանդես գալիս, և երբ որոշ մարդիկ անհասկանալի, չգիտեմ, գնում էին պատգամավորներ ինտերներից բերելու, ինչ-որ մարդկանց մեր հասցեներն էին մանգալիս, կողքները հանգիստ կանգնած էին։ Այդ ով չգիտի մեր հասցեները, մեր տեղերը ով չգիտի, ինձ այդ հարցն է անհանգստացնում։ Ամբողջ օրը ազգային ժողովում ենք, ով չգիտի մեր տեղը։ Հիմա էլ ենք ստեղ, ուր եք, ձեզ ենք սպասում է, մի անգամ էլ էիք ասել գնալու ենք տներով, ուր եք բա, խիչ եք գալիս, ամեն օր ստեղ ձեզ ենք սպասում, մինչև երեկոյան 7-8-ը, բա եկեք, եկեք հասցեներն էլ կտանք, հեռախոսի համարներն էլ կտանք, կասեն գործից հետո ուր ենք գնում, կգա կտեղ է մեզ կտենակ, ինչի չեք գալիս։ Սեյրան Օհանյանին կոչ եմ անում, շատ արագ գնալ Անդրանի Քոչարյանի մոտ, սենյակը ասեմ 4-րդ հարկում, թող գնա, հաստատ Անդրանի Քոչարյանը կընդունի նրան և կլսի նրա կոչերը, կարող ենք նաև ուղիղ եթեր կազմակերպել, բա եկեք, ամեն մեկի ստեղը գիտեք, ուղիղ եթերով եկեք խոսենք, խոսելու բան չունեք է, այսօր էլ եկել էիք, որ արդարացնեք ձեր երեկվա ընդեղ լինելը, որովհետև ընդեղ ենց բարեր են հնչել, որոնց տակից չեք կարողանալու դուր գաք, որովհետև ընդեղ կանգնած ողջունում էիք, կտոր-կտոր անենք, բերենք, տանենք, ծեծենք, ինչ տենց, ծեծող էիք, բա այսօր ոնց ճողոպրեցիք, դալիչ վախից չեք գալիս, որովհետև մի երկու անգամ ինչ-որ անհաջող իրավիճակներում եք հանդիպել, կամ եկել ասում ա դավաճան եք, դավաճանը դու ես, դուք եք, բոլորը տեք դավաճանը, դավաճանը դուք եք, որ երեք այդ իրավիճակում գնացել եք ատեղ ազգային ժողովի մոտ մեյմունություն եք անում, այդ ժողովթով հավաքվեիք գնայիք Ջերմուկ, թե վախենում եք, որովհետև դուք այդքան չկաք, որ գնաք սահման, սահմանում էլ գնալուց մենակ պտի ասեք Նիկոլը հողերը ծախելա, մի կրվեք, էտա ձեր արածը, 44 օր էտ էի կանում, հիմա էլ երեկ զանգել են Սիսյանից, ասում են որոշ մարդիկ գնում են, ասում են կրիվ չանեք, ես չանեք, են չանեք, էտա ձեր արածը, ոչ էլ պետք ա, որ որևէ մեկը գնաք սահման խուճապ տարածեք, ձերանց ինչ օգուտ կա, որևէ մեկից էլ մի կոպեկի օգուտ չկա, ավելի լավա գնաք ձեր տներում նստեք, ձերները դուշ չգա, ոչ մեկին չխանգարեք։ Չարչանը գնացել ա, պրոֆեսորը, ինչպիսի հուզմունք, քանի բժիշկա գնացել, քանի բուժաշխատողա գնացել, ու որի անունները դուք չգիտեք, հեչ էլ չի գնացել Չարչանը, բա ինչ պտի անի, բա որ բժիշկա պտի գնա,
Ադա ջենյային անում, չարչանը գնացել է, հեչել թե չի գնացել։ Երամսյա հավաքներին այնտեղ է գտնվում Արմենուհի Գյուրեղյանի փորձագետը։ Մենք հուզված ենք, ցնցված ենք։ Ես չգիտեմ տիկին Ալխազ-Ղազարյանի ինձ կների, բայց ես պիտի ասեմ։ Նրա քուրն ա զոհվել 2 առաջ, որևէ մեկս այդ մասին չենք խոսում, զինծառայող, դիպուկահար, չենք խոսում այդ մասին, որովհետև չի գնացել ենտեղ, որ մենք խոսենք այդ մասին, և որի եղբայրը զոհվել էր 44-օրյայի, 4-օրյա պատերազմի ժամանակ։ Բա որը տենց պատգամավոր ունենայք ինչ կանեիք, կճղեիք ձեզ, չենք խոսում այդ մասին, ու չենք խոսելու, ուղակի իրավիճակը եկավ դրա համար, ասեցի, կներեք ինձ, տիկին Ղազարյան։ Սեպտեմբերի 13-ից սկսած մենակ խառնակչությամբ եք զբաղվում, թուղթ է ստորագրելու, ասում ա եկանք թղթի ստորագրումը կանխեցինք, լունջ եք ասում։ Դուք նույնիսկ տարական լսելու ունակություն չունեք, մարդու խոսքերը լսելու ունակություն չունեք, հետո մի հատ վերնագիր եք կարդում, այդ վերնագիրը խեղաթյուրում եք, տարածում եք, ինչ-որ հիմար բաներով եք զբաղվում, հետո եք գալիս եք ասում եք թուղթ է ստորագրում, մենք կանխեցինք, կեցենք, մենք ծափահարենք, լուրջ եք ասում, ով եք դուք, ընդհանրապես, ինչ եք ուզում դուք, իշխանություն չեք ունենալու, որովհետև բոլորը գիտեն ձեզ, մարդիկ մեզ մեղադրում են, ասում են, հերիքա դրանց անդրադառնաք, հերիքա դրանց մասին խոսեք, ժողովուրդը իրանց մերժելա, դուք իրանց շատ եք անդրադառնում, երևի ճիշտ են ասում, բայց չենք են կարող չանդրադառնալ, որովհետև նրանցից կարողանում են մարդկանց հոգեվիճակների վրա ազդել, ձեր ծախու մեդիաներով, ձեր լրտեսական ցանցով, տեսակ Հայաստանը երեկ ինչ-որ կարգավորված իրավիճակ ունի սահմաններում, որոշեցի գակ ներսից խառնեք։ Շնորհավորում եմ, ադրբեջանական մեդիաների առաջի բոլոր թերթերում էլ դուք եք։ Երևի հարազատ ա ձեզ ընդեղ, ավելի դրա համար եք, աշխատում եք նենց անեք, որ բոլոր ադրբեջանական մեդիաներում դուք լինեք։ Ինչ ասեմ, դավաճանը դուք եք, բոլորը դավաճանեք, որ երեք սահմանին չգտնվելու փոխարեն գտնվեցիք ստեղ, ազգային ժողովի դարպասներն էիք քաշքշում, ամոթա, հենց հիմա դռները բաց ա, եկեք, ստեղ ենք, բոլորը ստեղ ենք, եկեք, ամոթա, ցավում եմ, որ մենք ունենք նման ընդդիմություն, ցավում եմ, որ կան սենց մարդիկ, որոնք հայտնվել են ստեղ ու ինչ-որ և քվե են ստացել ժողովրդի կողմից, այս դատար կաթողների ծամաչեք, Արցախի դրոշը բերել, դրել են ստեղ, գնացել են փողոցներում, վազվզում են, բայեք այդ դրոշի կողքը կանգնեք, այդ դրոշը պահեք, ոչ մի բան դուք ոչ անելու իրավ ունակեք, ոչ է ցանկություն ունեք, ոչ էլ այդքան կակ, այսքան բան, տիկին Սաֆարյան, ներողություն եմ խնդրում, ես ձեզ բարի երդ եմ մաղթում, և ես վստահ եմ, որ դուք այն առաքելությունը, որ այսօր ձեզ է տրված, կիրականացնեք ամենաբարձր մակարդակով, մենք ձեզ բոլորս ճանաչում ենք, մենք ձեզ բոլորս ճանաչում ենք դեռևս շատ վաղուց և սիրում ենք ձեզ շատ, հետևելով ձեր գործունեությանը և ճանաչելով ձեզ անձնապես, ես վստահ եմ, որ դուք կհաջողեք որպես սահմանադրական դատարանի դատավոր և կմասնակցեք այդ ինստիտուտի կայացմանը, շնորհակալություն։